Սիրելի տնային տնտեսուհիներ, սիրով Զերուշադրյանն եմ ուզում ներկայացնել մեր նոր գործընկերոջը՝ ակտիվ մաքրող եւ ախտահանող միջոցների մեծ տեսականին։ Հատկապես ուզում եմ ձեզ ներկայացնել ակտիվ ձեռքերի կրեմ օճառը, որն իր մեջ պարունակում է բնական յուղեր եւ պատրաստված է ձեռքերը խնամող եւ վերականգնող հատուկ բանաձևով եւ վաճառվում է տարբեր բույրերով, այնպես որ ձեռք բերեք, օգտվեք եւ վայելեք ձեր ձեռքերի փափկությունը։ Մեր հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, ով տարիներ շարունակ իր սպառողին ներկայացնում է բարձրակարգ հատընտիր հատիկավորների ու ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև երկու տարբեր փաթեթավորմամբ համեմունքների ընտրության լայն հնարավորություն՝ բարձրակարգ շաքարավազ, շաքարի փոշի, պաքսիմատ ու օսլա, ու նաև նորույթ Մարանիկի կողմից՝ հարմարավետ զիպ փաթեթավորմամբ կերակրի սոդա և կակաո փոշի, այնպես որ ընտրեք լավագույնը և վայելեք բարձրակարգը։ Ընտրյալ հատիկ, համիգախնիկ, Մարանիկ։ Բարի օր, իմ շնորհակալի եւ հարգելի հերթադիտողներ, ինչ եփել այսօր ծրագիրն է եթերում, եւ այսօր ես եկել եմ, որպեսզի ձեզ առաջարկեմ մի շատ համեղ տաք ուտեստի բաղադրատոմս, պատրաստելու ենք խավարտ հավիթևիկներով, այդ ամենը միասին է պատրաստվելու, իսկապես շատ համեղ է լինելու, հագեցնող ու վիտամիններով հարուստ։ Ուրեմն ինչից ենք սկսում։ Սկսելու ենք բանջարեղենի նախապատրաստումից, ինչ է մեզ այստեղ հարկավոր լինելու։ Նախատեսել եմ երկու տարբեր գույների տաք դեղներ, յուրաքանչյուրից ոչ ամբողջական իհարկե, բայց կեսը կօգտագործենք, ինչպես նաև մեկ հատ սոխ է հարկավոր, գազար, մի փոքր կանաչի մաղադանոցն եմ հատկապես օգտագործելու, ու մնացած բաղադրիչներն էլ հետո արդեն կանրադառնամ։ Սկսենք գունավոր տաք դեղներից, հա։ Ուրեմն ինչ ենք անում ընդամենը, երկու շերտ, այսպես ասած, հա, կես տաք դեղ է ստացվում յուրաքանչյուրից, կամ մեկ հատ մի գույնի կարող եք օգտագործել, ուղղակի այստեղ որ գույների բազմազանություն լինի, գեղեցիկ լինի մեր ուտեստը, դրա համար երկու տարբեր գույներ եմ ընտրել։ Միանգամից դեղինից էլ առանձնացնեմ։ Երակները դուրս ենք բերում, որպեսզի դառնա համ չփոխանցվի մեր ուտեստին։ Եվ ինչ ենք անում, գունավոր տաք դեղները կտրատում ենք քառակուսիներով, խորանարդներով, այսպես ասած։ Սա այսպես։ Այնուհետև անցնում ենք մյուս բաղադրիչին, դա արդեն գազարն է, մեկ հատ գազար եմ օգտագործելու, որը նույնպես 4 մասի ենք բաժանում ու շերտատում ենք։ Անցնենք սոխին։ Սոխը ևս մանր կտրատում ենք։ Բանջարեղենները կտրատեցինք, հիմա հավաքեմ տախտակի վրայից բանջարեղենները ու անցնենք հավիթևիկներին։ Այսպեսով, հիմա անցնենք հավիթևիկներին։ Ընդհանուր առմամբ օգտագործել եմ 4 հատ հավիթևիկ, այստեղ երկար բարակ անելիք չունենք, ընդհանրապես ուզում եմ այս եզերը հեռացնել, դա ըստ ցանկության է իհարկե, կարող եք հեռացնել, կարող եք ոչ, բայց ես սովոր եմ այդպես, դրա համար հեռացնում եմ միշտ։ Կարող ենք ընդհանրապես նաև երկու մասի էլ բաժանել ընդհանուր թևիկը, բայց այսպես կարծում շատ ավելի գեղեցիկ կլինի։ Թևիկներն են պատրաստ են, այստեղ այլ անելիք չունենք։ Հիմա նաև ասեմ, որ մեր այսօրվա կերակրի գլխավոր բաղադրիչներից մեկը դա լինելու է ոլորը, կամ ջարդած ոլորը, ինչպես ասում են, որը ես նախապես արդեն թրջել եմ, որովհետև այն մի փոքր ժամանակ է պահանջում պատրաստվելու համար, կամ կարող եք մի փոքր եփել, բայց քիչ, ոչ ամբողջությամբ, մոտավորապես 1 բաժակի չափով է, ու եփած վիճակում ավելի շատ է դառնում։ Եվ եթե ուզում եք, որպեսզի այն ուտեստները
որոնք որ պատրաստում եք եւ օգտագործում եք ոլոր կամ այլ տեսակի հատիկավոր, լավ կլինի որ ի սկզբանե ընտրեք բարձր որակի։ Եվ այս դեպքում իհարկե մարանիկի հատիկավորներն եմ ուզում ձեզ առաջարկել, որովհետեւ տարիների փորձը ցույց է տալիս, որ իսկապես հատընտիր product-ներ են, մեկը մյուսից բարձր որակի, այնպես որ պատրաստեք, օգտագործեք եւ վայելեք բարձրակարգը։ Իսկ հիմա մենք ինչ ենք անում։ Վերցնում ենք ջարդած, նախապես թրջած ոլորը, թևիկները, կտրատված բանջարեղենները եւ մեկ ճաշի գտալել տոմատի մածուկը ինձ էստեղ հարկավոր լինելու։ Վերցնում ենք ու գնում ենք գազաճախի մոտ։ Այսպեսով, ի սկզբանե նախապատրաստում ենք երկու թավա, որովհետև միաժամանակ երկու գործողություններ են տեղի ունենալու։ Առաջին փոքրիկ թավայի մեջ ես հիմա կավելացնեմ բուսայուղ եւ այստեղ պետք է բարձր կրակի վրա պարզապես կարմրացնենք թևիկները երկու կողմից։ Երկրորդ թավայի մեջ նույնպես ավելացնում ենք բուսայուղ եւ տապակում ենք սոխը եւ գազարը։ Տապակելու ենք այնքան, մինչեւ որ կտեսնենք թե ոսկեգույն երանգ։ Դրանից հետո արդեն կավելացնենք գունավոր տակդեղները։ Եվ ինչպես ասացի, սոխի եւ գազարի վրա ավելացնում ենք գունավոր տակդեղը եւ շարունակում ենք տապակել, որպեսզի նաեւ տակդեղը շատ քիչ, բայց ոսկեգույն երանգ ստանա։ Այս ընթացքում նաեւ թևիկներն ենք շրջում, որպեսզի հաջորդ կողմից եւս կարմրի, մի կողմից արդեն թեթև կարմրել եմ։ Իսկ բանջարեղենին հիմա մենք կավելացնենք մեկ ճաշի գտալ տոմատի մածուկը։ Խառնելով մի փոքր կբովենք։ Որից հետո ավելացնում ենք ոլորը։ Մեր խավարտի վրա հիմա կտեղադրենք հավի թևիկները։ Կհամեմենք մի փոքր աղով, սև եւ կարմիր պղպեղներով։ Այնուհետև ավելացնելու ենք ջուր, այնքան որպեսզի գրեթե թևիկները ծածկված լինեն։ Այսպես։ Ինչ, հիմա կծածկեմ կափարիչով ու միջին կրակի վրա ոչ շատ բարձր, պատրաստվելու է մոտավորապես 15-20 րոպե։ Հա, հենց տեսնեք, որ արդեն հյութը գրեթե գոլորշացել է, արդեն դա նշանակում է, որ ժամանակն է մատուցել։ Իսկ մատուցելուց առաջ ուղղակի կավելացնենք կտրատված մաղադանոս։ Այսպեսով հարգելի ասետողներ, մեր ուտեստը պատրաստ է, ես նույնիսկ հասցրել եմ տեղափոխել մածուցվող ափսեի մեջ, խավարտը եւ հավի թևիկը միաժամանակ պատրաստեցինք եւ արդյունքում ստացանք շատ համեղ ու հագեցնող ու վիտամիններով հարուստ կերակուր։ Այնպես որ բոլորիդ մաղթում եմ բարի ախորժակ, վստահ եմ, որ շատ շատերը այս բաղադրատոմսից կօգտվեն։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը նույն ժամին եւ նույն տեղում հայկական երկրորդի եթերում։ Ցտեսություն։